Դիմում եմ Արցախի Հանրապետության պետական նախարարին։ Այսօր մոտ 2 ժամ առաջ, այսինքն ապրիլի 27-ին, կառավարության նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարեց, որ Լաչինի միջանցքի անվտանգությունը երաշխավորելու համար պետք է լայն մանդատով միջազգային խաղաղապահներ ընդգրկել։ Դրանով իսկ ստվերելով Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի գործունեությունը։ Հաշվի առնելով այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանը մշտապես հայտարարում է, որ Արցախի Հանրապետության իշխանությունները տեղեկացված են իրենց կողմից Արցախի մասով բոլոր գործընթացներին, կատարվող կամ դեռևս կատարվելիք, ապա դուք ևս համամիտ եք և կիսում եք այս մոտեցումը, ևս ձեզ ինչ պիտի անի Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որ չի անում։ Շնորհակալություն, հարցին պատասխանում է պետնախարար պարոն։ Երկրորդ հարցել ունեմ, կուզեք միասին տամ, էլի պետնախարարին է ուղված։ Հետո ինքը բան կանի, պատասխանի կտաք, հա։ Ես մեկն էլ ես ֆորմատով անեմ, որ դա Տիկին Հակոբյան, ոչ դուք, ոչ Ներսյանը չեք տեղավորվելու 2 րոպեին և 3 րոպեին։ Շնորհակալ եմ, Տիկին Հակոբյան, ես Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից արվող որևէ հայտարարություն իմ հետ չի քննարկվել որպես Արցախի Հանրապետության իշխանությունների ներկայացուցիչ, իմ հետ երբևէ չի քննարկվել, եթե նաև այդ հայտարարությունը չի քննարկվել։ Ուրեմն, ինչ վերաբերում է, թե ինչ պիտի արվի Հայաստանի Հանրապետության կողմից, ուրեմն ես այն բոլոր անելիքները, որոնք որ իրականացում է մեր կողմից և պետք է իրականացվեն Հայաստանի Հանրապետության կողմից, ու հիմնականում իրավական գործիքակազմերի մասով ես պարբերական շփումների մեջ եմ գտնվում այդ գործընթացների ներգրաված անձանց հետ և պարբերաբար ներկայացնում եմ իմ առաջարկությունները, և դրանք հիմնականում նաև շատ հաճախ բովանդակում են առաջնահերթ այն անելիքները, որոնք որ մեր կողմից պիտի իրականացվեն, ես բազմաթիվ խնդիրներ ու պասիվություն եմ տեսնում հենց մեր Արցախի Հանրապետության կողմից իրականացվող կամ իրականացվելիք աշխատանքների հետ կապված, և առաջիկայում այդ ուղղությամբ, հատկապես քանի որ արտաքին գործերի ոլորտը իմ համակարգման ոլորտ չէ, ես այդ աստիճան ներգրավված չեմ այդ գործընթացին, բայց խորհրդատվական բնույթի միջնորդություններով ես հանդես եմ գալիս և արտաքին գործերի նախարարության հետ մեր շփումներում, ուղիղ հաղորդակցությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ չունեմ, հետևաբար հաղորդակցում եմ մեր արտաքին գործերի նախարարության հետ, և կարծում եմ, որ անհամեմատ ավելի շատ անելիք ունենք մենք ինքներս, սկսած մեր ներսում և մեր շուրջը տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, միջազգային հանրությանը և համաշխարհային դերակատարներին այդ մասին դրանք ներկայացնելու և հաղորդելու։ Եվ դա կարծում եմ, որ առաջնահերթ իմ խնդիրը գոնե ներսի մասով վերաբերում է հենց դրան, թե ինչ ուղղությամբ ենք մեր կողմից պասիվություն ցուցաբերում և ինչ պետք է անել մեր նախաձեռնությունը մեր ձեռքում պահելու, և նաև խնդիրները իրենց ողջ բովանդակությամբ ու պարզությամբ միջազգային հանրությանը ներկայացնելու։ Այլ որևէ հաղորդակցություններ չեմ ունենում և չեմ կարող մեկնաբանել այս կամ այն որոշման կամ հայտարարության շարժառիթները, նպատակները կամ ինչ-որ բովանդակությանը վերաբերող մնացած այլ հարցերը։ Երկրորդ հարցն էլ հնչեցրեք, վերջում ենք արձագանքը։ Չէ, տարբեր են լինելու, կարճ արձագանքը։ 3 անգամ, մի րոպեում… Պարոն պետնախարար, նախ ես չեմ ընկալում այդ պահը, որ իշխանությունների ինչ-որ մի հատվածին է տեղեկացվում, ինչ-որ մի հատվածին չի տեղեկացվում, որտև այդ դեպքում վերածվում է անձերի հարաբերությունների, ոչ թե իշխանությունների հարաբերությունների այդ մասով դա։ Ասեմ, եթե որևէ անգամ Արցախի իշխանությունները փորձած լինեին հակադրվել Հայաստանի իշխանություններին, ինձ համար հիմա կբավարարեր ձեր պատասխանը, որ այո, մենք ներսում անելիքներ ունենք կամ մենք դրսում ունենք անելիքներ, բայց քանի դեռ Արցախի իշխանությունների թողտվությամբ Հայաստանի իշխանությունները նման քաղաքականություն են վարում, հետևաբար դուք ներսում անելիք այդքան էլ չունեք, ձեր անելիքը ավելի շատ դրսում է, և ըստիս դուք ինչ պիտի ակնկալեիք, ես հնչեցնեմ իմ կարծիքը, որովհետև հսկիչ անցագրային կետի տեղադրումը դա նոյեմբերի 9-ի 2020 թվականի Եռակողմ հայտարարության 6-րդ կետի չեղարկման արդյունքն է և արձանագրումն է։ Այդ նույն հայտարարությունը ունի նաև 9-րդ կետ Հայաստանով միջանցք տրամադրելը,
բարձրաբանեմ, որի շուրջ Հայաստանի Հանրապետությունը քննարկումներ է անում։ Դիկինագու։ Ադրբեջանի հետ փաստացի չհայտարարելով, որ 6-ի 6-րդ կետի չեղարկման դեպքում ինքն էլ օրինակ չեղարկում է 9-րդ կետը։ Ես կունենայի այս անկնկալիքը։ Շնորհակալություն, երկրորդ հարց տամ։ Եվ հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, իր հայտարարությանը, վերջին հայտարարությանը, Արցախի Հանրապետության ազգային ժողովի արձագանքը մեկնաբանում է, որ Արցախի ազգային ժողովի պատգամավորները սովորաբար իրեն ճիշտ չեն հասկանում եւ այս անգամ էլ ճիշտ չեն հասկացել։ Ինձ իրականում հետաքրքիր է նաև ձեր կարծիքը, դուք որպես իշխանություն ինչ եք մտածում այս հարցի շուրջ։ Իրոք անհասկացվածության արդյունքում արված հայտարարություն էր, չէր ներկայացնում Արցախի հենց դիրքորոշումը։ Մյուս հարցն էլ տվեք։ Չունեմ։ Հա, շնորհակալ եմ։ Հիմա ես ավելի շատ երևի մի ոլորտի վերաբերյալ պետք է մեկնաբանություններ հնչեցնեմ, որին գրեթե իմ գործունեության ընթացքում չեմ առնչում։ Ամեն դեպքում ազգային ժողովի հայտարարությանը ծանոթ եմ եւ անկախ նրանից, թե ում կողմից ինչ բնույթի եւ ինչ նպատակ հետապնդող հայտարարություն է արվում, ես դատապարտում եմ ցանկացած հայտարարություն, անկախ թե ում կողմից է դա արվում, անձնապես կամ քաղաքական մարմնի կամ կառույցի կամ պետության կողմից ներկայացուող, որևէ կերպ կասկածի տակ է դնում Արցախի ժողովրդի կամ քննարտայտող մեր 30-ամյա պատմությունը, որևէ կերպ կասկածի տակ է դնում ազգային ժողովի հայտարարությունները կապված Արցախյան խնդրի հետ կապված, որևէ հայտարարություն, որ կասկածի տակ է դնում մեր պաշտոնական դիրքորոշումը Արցախի ժողովրդի ճակատագրի, որ արդեն որոշված է դրա հետ կապված։ Արդյունքում այս պատասխանը պետք է բավարար լինի։